Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, այստեղ շատ կարևոր մի փոքր հատված կա, որ ուզում եմ անպայման հնչեցնեմ։ Իհարկե շատ լավ պետական քաղաքականություն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ձուլվի, բայց միևնույն ժամանակ մենք այլ պարտավորություններ իրենց առջև չենք դրել, որ այդ հին մեքենաները, որոնք ամբողջ Հայաստանի տարածքում ճանապարհների աջուձախ կմախտները շպրտված է, դա ով է վերջը հավաքելու, ով է նրանց հանձնելու։ Սա մեկ, երկրորդը մյուս ինստիտուտը, որը շատ կարևոր է, եթե մենք տուրք ենք դնում, բայց ներսում հնարավոր է հավաքող կազմակերպություններ լինեն, որը աշխատանք է կատարում ձուլող կառույցների համար, մենք այնպես պետք է անենք, որ այդ կառույցները աշխատեն։ Հիմա այստեղ մի պա դառնում է, որ մենաշնոր ենք տալիս, հիմա այդ կառույցներին կարող է ստիպեն, ուղղակի մենք պետք է այնպես անենք, որ կառույցը, որը որ X տոննա հավաքելա, նա մեծ իրավունք ունենա դա, թե չէ հակառակ դեպքում այլ գնող չկա, եթե ուզենա Հայաստանից արտահանի, նա պետք է համապատասխան տուրք վճարի, խնդրում եմ ես հարցի պատասխանը տաք, ոնց եք պատկերացնում դուք, եւ ընդհանրապես բիզնեսի ուղեկցելու հետ կապված, իհարկե ես շփումներ եմ ունենում շատ ժամանակ, երբ որ դիմում են որպես պատգամավոր այս կամ այն գործնեություն ծավալելու համար, երբ որ սկսում ենք քննել, հասկանալ, որ ինչ է խնդիրը, մեծ մասը շեղում է ունենում, որ ճիշտ չեն ներկայացնում խնդիրը։ Դրա համար այդ ինստիտուցիոնալությունը այնքան կարևոր է, բացատրությունը, իրազեկումը, որ հասարակությունը շատ արագ հասկանա, թե ընդհանրապես ինչ է կատարում այս կամ այն ոլորտում։ Պատճառը դա էր, որ ես շատ ուզեցա անպայման այս հատվածի մասին խոսել, բայց ես խնդրում եմ ինձ պատասխանեք, Հայաստանի Հանրապետությունում տասնյակ հազարավոր մեքենաներ, կմախքները, դա ով է հավաքելու, ում է ձեռնտու լինելու, դա հավաքեն։ Շնորհակալություն, այսքանը։